Ուգեսանը բիտա գձել դեպա վուդրավտի, տա նախոտ ռայիքնեպա, ռասույզավտ, ռապեղմուրթել է բիամոգույուա, իմ է դիա կաղագույ մարդլեպս, տա դիդի շանսի արո, շելբա մսոպլի օրեկորդից մողսնատ, ասոտխմուզտա Դա ծավի դա, բա հատքանով ուպասո դրավտիյա տոկենի SBC-շի, ոտխի էրթի, ոտխի էրթի, ալվատ ամին դա, ոտխի սամի էրթի որի, ոտխի սամի սամի, այյ ես խոլազեք այյ է չեմի ազրիտ, ոտխի որի, ոտխի որի, Ну, ам шем тхэваши, уравиц. Игдем тоти меси самоудис да хаджи авирчиот, хаджи авирчиот 92-иани. Шемдеги аба. Ну, агуэро, раткмаунда, хэловинис агуэро сасаулия. Цан магари эс агуэро 91-иани. Си но. Шемдеги аба. Վարդի, ուվ, որի չետերի, որի ուեջվելի Վարդի, ոտ խմուզդար ույանի, չետերի Վարդի, ծամագարի է, դա, վին, դա, նվին, ալկանտարա, նու մոդրիչ, միկոս մոդրիչի, ակաց դա իձը, բա, Սիտուացիը վին դա ավիրչիու ազիար, որ ալբաց սավուլի, սավուլի, պրոստա ուբրավոտ, չեմ դեգի նախոտ, եսնի է սարի, նու պրեմիր լիգիսկ են վիխրեմի թուպրո, նու մոդի մեկարի տավիցոտ, տոտի ալիսոնի, լենո, լենո ծկայի է, ոբլակի ծկայի է, իկոս ալիսոնի, տոտի ալիսոնի, նախոտ, հասի զավս, սա ինտերեսո իկնեմը, տոտի ալիսոնի, իմ է դիա, նու ակ թու ծուդի իկո դա ասեշ եմ դեկ, վերս դավարեի ջեպ վերապե Դա լապորտի, ուեջվելի, լապորտի, գիբատոնո, ակ խելաց ավա ապսոլիտուրա, ջորդի ալբա, ո, ռենան լոդի, ձան մագարի պեղբուրթելի է, ձան, գրիմալդոս կայա, անու, մոմենտի ռոցա վուդրավչի լևտպեքի խելաց ավարա, պերե իրաց կարգիա, պիզիկար Ես է գրիմալդու մային տես, մոտի գրիմալդու ավիրջիոտ, հատոմացարը ջտեպա ու պրոբլեմոտ, ու խետավոտ ալվատ, ող արնոլդի, ու կոմենտարոտ, հատքման ունդա ատոտի արնոլդի, որի տոտի, թե մա, կայ, շեմ դեգի, աբանու Կվադրադո 92-իանի սխատաշորիս իտալիա սերիադան գամովի դա, հեավի առավին արմին դա, իկոս Կվադրադո 92-իանի չեմ դա գասակ վիրատ, ռայտբեքի ռատովարի, անու, կիտխոս դա գիսոտ դա կոմենտարշի գամեց, անու, ռայտբեքա Ենքորի դաղող ենի ամաս դետաս ուտիր եպ, ձան մագարի է, ձան, շեմ դեկի, Էմերսոնից կարգի է, իկոս Էմերսոնի, իկոս, հո այի շուվա մինդա իխլա, շուվա, ուզա, Մարսելո, աբարա, ծավա, ծավա, ատքնովում դա Մարսելո, պեպե ծավիդո Ակպակայի ուկո, դա ռեշվորդի, խուտի վիկվուտի ակ ռեշվորդս, սա ինտերեսուվա,
Խութի խութս է, յակ, ծանգիժի, նու ռեշվորդի ու էչվելի, իրբատան, ռեշվորդի ավիրչի, ոտ ալբատ վարդիս մագի, ալբատ հարա վարդիս մագի, ուրատ հատքնում դա, ակվին արույցի, դա ծավի դա բաք, ամեսըթի հատյությունի, Հաղացա արմուվա կիսեր ոգործունդեց ամոյի գոս, ով մեսի պոյոլի, ամոյի գան ու պոյոլի արգույն դա, ու մեսի գոս, մեսի գոս, սուպեր սաբաց սարիտ ու արմումից ոնա մեսիս գամոյի գան, բեյլի, ժուալ մողտինի, ալբատ, մահրեզի գոս դա բոլում Մոգլիտ Մարսելո ակ, ալբատ, ծվանի ակ եգույցի, այս է թեմա շեիլ է, ակ, ահանք, իբատոնո, ասոտխմուս դա աթի, որիվ ես աթի ակ, եկուսի ակ Մարսելոս, ոտի մեմ իրչենի էրով Մարսելոս կոնդի, սխրադա մոդրից շվիդի, եգրեջովի, Ու ագվերո վարդիս մագի վրա, ու ագվերորով շեմոյու անութ աթի աղարիքն է բախոր, մրակարա, իբատ ոնդա նու վարդի թուարմը մեծ ունա ագվերո շեմոյու անութ, առարա, վարդի ջոբի, իբատ ոնդա, մետի իսետի առավ են էխը Սուպեր սա բիկն է բամ, ագվերո մեսի ալբատ, գիտեր աթեմա հիցի, առառա, ու շեիլ է բարով մեսի այակ չաջտես, ագվերո, ամ, շեիլ է բա, շեիլ է բա, շեիլ է բա, ու էչ ուելի, մագրամ արնոց էր խեվա դա արմին դարը, այս էտ թեմա արի, ագվերո, Արարա, իսե ու իսե ջոբի, եսե ջոբի, ամի ջերետ, սարից մա ինտերես էպ սրոգորի իխնել, հանու, ես, ես է, հոմ, ծուխնելի իրատքնան ունեմ, ծուխնելի ավիր չիրոտ, նու, ալբատ, ալբատ պիրվելի, իրվատնում, պիրվելի, նու, Հեյտինգի 80-ի ասի չեմիստրի նորմալուրի է, այի է, լալի գիդան էկուսի, պրեմիելի գիդան ծխրա, ոտխի ինգլիսիտ է, դա, մոտի դավալագոտ, չէ լբ ասոտ խմուզա թերտմետ զիյավուծ էի ոտ, հատոմաց հարա, նու մեսի պիրուելի է, հատքման դա, Ասոտ խմուզ դա թերց մետի, նու ավիկ այրո մոյիցա ուպրո մետի վեխնիվ դարա, կատեղ, անու առամոգույ ուդա իստիկ այպեղ ուրտել էբի, նու մոտի ախաս դավալոգոտ մայնց, ով սո էգա առաց, ավիդի թաբա օպոնենտի նախոտ չեմ դեկ, դա չվենի պ Ով Հոնալդինի ու մեսի պիկ է, կայի գունդի է, կայի գունդի է, նախ ուտրասույզավ ծավետիտ. Դա գագույտանես, նու կացվա չավարդա, էրտիտնոլի դեի ունգման գագույտանա գոլի, նու գանե որ բազը չանս նու կոմենտարոտ. Որիցնովի, որիցնովի, գագիտ անես մեոր է, նու ավիս, նու դացո չավարդա իսեղ,
11 მეტრიანი სუარა ну რა ხდება იცი აი кошмари არის ძალიან кошмари ამას აუღებ არა გატენა სრული кошмарია რა სრული кошмарიან 23 ნუ კომენტარი მაგარი გაიტანა პენალტი გათხარა ცხრიანი Ոտխիցնովի Հոզտա մեծխեց ուծ է Հալիսոն էր է իպսակետիս Հալիսոնի դացենուլի էր, նոլիտ խուտ, իրվել տարյամշի նոլիտ խուտ Կատաստրովը აი გათიშული არის მთლიანად გუნდი წინ რეშფორდი ცუდი აი 11 ვე ფეხბურთელი დგას არ ვიცი 06 აზეა გუერო ერთი ერთზე და ძლივს. აი მეგობრებო, როგორ გითხრათ, იცი რომ აი ამაზე ცუდი დრაფტი მე არ მითამაში. ამაზე ცუდი დრაფტი მე არ მითამაშია. 11-ვე იმისი. აი ესე დარბიან, სასწაულად ჩემი დგანან უყურები. უკომენტაროთ რა, ერთი და იგივე თემა არ მინდა ასჯერ გავიმეორო, დავღეჭო უბრალოდ, ნუ არ ვიცი. რა ხდება, რა სისტემაა, როგორი არ ვიცი. ჩემი ფეხბურთელები დგანან უყურებ. ოკეი. ოტი ალისონი ჩემთან არის კატასტროფა. დააკვირდით ხო მეშვიდე რა გოლი გაუშ. არ ვიცი, მაო, ეს ფეხბურთელი უნდა დავიგინო თუ რაღა, რავი, უნდა დავიფიცო რომ ალისონი ჩემთან არა, იმიტომ რომ რამდენი ჩავაყენე, დავაფიქსელე, აქ ვერ ვაფიქსელებ და დამღუპა 7-1, არ ვიცი. Вау. ესეთი ცუდი დრაფტი. აი რავი. რაც FIFA-ს თამაშობ არ მინდოდეს. არაფერში, ანუ არანაირი ერთი პატარა შანსიც კი. მაგის ფეხბურთელები დარბიან. ჩემებით განან უყურებენ, ნუ სამარცხვინო. ну самцохарот гавнадгурдит ყველაზე ცუდი დრაფტი იყო რაც კი მე მითამაშია კიდევ ერთხელ გეტყვით თამაშის პროცესი იყო кошмари 11-ვე იდგა გაჩერებული იყო ну ვაგავაკეთ არაუშავს მკიდია არ მაინტერესებს რაც არის არის ნახოთ უკვე შემდეგ დრაფტში ну არ ვიცი რეშფორდი არის კატასტროფა ну ხედავთ ხო ხედავთ ხო იდგა აგუერო ну მთლიანად გუნდი მოშლილი იყო არ ვიცი ან წყობა მარ გაამართლა, ან რა. ხო, ნახოთ ახლა პაკები რა იქნება.
აი რა უნდა თქვა, არ ვიცი, 8-1 სუარაფრისგან, სუარაფრისგან 8-1. ყველაზე სუდი დრაფტი. აი გავხსნათ. არ ვიცი. არა. არა. შოქში ვარ, რომ ესე გააფუჭეს დრაფტი წელს. ჩემი საშუალო, ალბათ იცით ხო, რომ არის 4-დან 2, 4-დან 3, 4-დან 4, ბევრჯერ მომიგია 18-ში, 19-ში, ну, 20-ში ვერ არა. ცუდია რა. რო ვერ თამაშობდე 4-დან 1-საც ვერ მოვიგებდი, 2-საც ვერ მოვიგებდი. არ ვიცი. გათიშული, 11-ვე გათიშული იყო. თავს არ ვიმართლებ არაფერი. 11-ვე გათიშული იმის ფეხბურთელები დარბოდნეს რა. ну, алисон дирка იყო, ნახეთ ხო რა გოლები გაუშვა. ну, კომენტაროთ რა. და ბოლოპაკი, ბოლოპაკი, ნახოთ რა იქნება. ой, მეტი არ ამას და არ პაკებში არ გაგვიმართა. მოკლედ, ყველაზე ცუდი დრაფტი, ყველაზე ცუდი დრაფტი, რაც მე მითამაშია. არასდროს არ წამეგია, 8-1 სასაცილოა. რა ვიცი, ძალიან სერიოზული პრობლემები აქვს FIFA-ს, იმიტომ რომ მექანიზმი მთლიანად მოშლილი არის. მოკლედ, დავიკიდოთ მკიდია მე და ნახოთ უკვე შემდეგი დრაფტი იმედია, ну კარგი ფეხბურთელებიც ამოვა და რაღაცას ვიზავთ. მოკლედ გამოყევით Instagram-ზე, ну ხედავთ ალბათ აბლა, Facebook გვერდზე, ჩვენი page-ი არის, ყველაფერი იწერება, სტრიმი როდის დაიწყება და ასე შემდეგ და შემდეგ ვიდეოს დაველოდოთ და ნახოთ იმედია კაი ფეხბურთელებიც ამოვა და რაღაცას გვათამაშეს FIFA. კიდევ ერთხელ გეტყვით 8-1 როგორ წავიგე არ ვიცი. ამა კარგია.